Ah, já jsem Hearthstone, je to... Nenče je Hearthstone. Kristal je ulinák i mosin nás, jo, ulinák. Nepětky Hearthstone knách je varač mezdrac inčformy napáták nerin, jev... Je to Arten, da... Իր բնական կերպով կծառայի օրինակ որ այլ մարդկանց, որտեղ դու երբեք նպատակ չես դնում օրինակ ծառայելու, նպատակ ես դնում ինքդ լինելու, ինձ լինելության մեջ է ամբողջ քրիստոնյությունը, որ մենք ոչ միայն կոչվում ենք, ոչ միայն մենք փորձում ենք ցույց տանք ինչ-որ բան, ինձ քրիստոնյության մեջ ամեն ինչ խորքում է, գալիս է խորքից, եթե այլ կրոններում կամ այլ փիլիսոփայական համակարգներում դրսից է գալիս, հա մեզանում ներսից է բխում է, ինչում եք Քրիստոս ինչ է ասում Աստծո արքայության մասին, ասում է, որ չփնտրեք այստեղ կամ այնտեղ, կամ եթե մարդիկ ասեմ, որ ինչ-որ տեղ եկել է, մի հավատացեք, որտեղ ահա Աստծո արքայությունը ձեր մեջ է, դա արդեն ցույց է տալիս քրիստոնեության այդ մարդու ներքին ապրումների, ներքին կյանքի, որը անտեսանելի է, այդ ներքին սենյակը, որի մասին խոսում է Քրիստոս լրան քարոզի մեջ, հիշում եք, որ ասում է մտիր քո սենյակը, փակիր քո դուռը, այս շատ խորհրդավոր պատկեր է, ինքը հունարենում այդ սենյակ չէ, ոնց որ խուց է ասում, խուց կամ ավելի ինձ փոքր փակ միջավայր, որտեղ դու կարող ես քեզ համար բացահայտել ամբողջ աշխարհը, ինչպես են մեր Սուրբ հայրերը ճգնավորները գնում են, փակվում են ինչ-որ մի տեղ, այդ մի փակ քարայրում կամ չգիտեմ խցում, բացահայտում են իրենց համար ամբողջ երկինքը. Երկիրը իրենց համար արդեն հետաքրքիր չէր, ոչ չիմանային ինչ թագավոր է իշխում, ինչ է կատարվում, չգիտեմ Նիկոլը ինչ ասեց, տեղյակ չէին, բացարձակ, բայց արդեն երկինքի մասին էին մտածում և իրենց միջոցով ենք մենք իմանում երկնային խորհուրդները, երկիրը անտեսելով իրենք իսկապես ճանաչեցրին երկինքը համայն եկեղեցում, դեռ այդ հոգևոր փորձը ինքը անգնահատելի է, դու չես կարող ոչ մի տեղից դա վերցնել, մինչև մեկը իր կյանքի գնով դա ձեռք չի բերում, ինչու ենք մենք այդքան շատ գնահատում եկեղեցու ավանդությունը, չէ՞ որ մեր եկեղեցին հիմնականում շեշտ է դնում, որ դա ավանդաբար կա, այդ սրբազան ավանդության գաղափարը, ինքը շատ թանկագին է մեզ համար, որտեղ շատ մարդիկ իրենց կյանքի մահվան գնով փորձում են հասնել այդ գիտությանը, և այդ դարիների փորձ, այդ դարերի փորձը, դրա խտացումը մենք այսօր կարող ենք ըմբոշխնել, այդ բողոքական տարբեր հանանվանությունները իրենք չունեն ավանդություն, ասում են միայն Սուրբ գիրքը և դրանով բավարար է, բայց Սուրբ գիրքը ծնվել է հենց ավանդությունից, մարդիկ իրար պատմում էին Քրիստոսի մասին, խոսում էին, սերնդեսերն փոխանցվում էր ճշմարտություն, և դրա մի մասը, շատ կարևոր մասը, գրավոր Սուրբ գիրքն է, և երկրորդ մասը ավանդությունն է, և իսկապես մեզ համար դա շատ արժեքավոր է, հազարավոր մարդկանց հոգևոր փորձը. Մենք չենք կարող հիմա ամեն բան թողել, գնալ փակվել ինչ-որ խցում կամ վանքում և ամբողջ կյանք աղոթել, որ իմանալ թե ինչպես է մեկնվում այս ինչ հատվածը Սուրբ գրքի կամ ինչպես է մարդը հասնում հոգևոր ինչ-որ զարգացման, իրենք արել են և իրենց ժառանգած գրականությունը մենք այսօր ունենք և մեզ շատ օգնում է մեր կյանքում ուղեցույցներ տեսնել, որ մենք երբ չգիտենք աջ գնանք թե ձախ, որ արդնում ես չգիտես ձախ ոտի վրա կանգնես թե աջ ոտքի վրա, պետք է ինչ-որ մի հավելյալ տեղեկություն, որ դու հասկանաս որն է ճիշտը, այդ ճիշտը մենք ունենք հնարավորություն տեսնել, կարդալ, փնտրել և մասնակից լինել այդ ավանդությանը, մենք մտնում ենք այդ մեծ ընտանիքի մեջ, որը սկսվել է Վերնատանը, Քրիստոսի մարմնի Աղրյան բաշխման, և պարզ մարդիկ հավաքվել են այսպիսի մի սեղանի շուրջ, աղոթել են, խոսել են, շփվել են, և այդ 12 հոգուց, 13 հոգուց, 12, արա, ուդային չենք հաշվ, ծնվեց մի այդպես ընտանիք, որը բազմանում էր ոչ թե ինչպես բազմանում են բոլոր կենդանի էակներ, այլ բազմանում էր խոսքի միջոցով, մեկը մյուսին այդ խոսքը հաղորդում էր,
այլ խոսքները զորությունը խոսքից ծնվում էին այլ մարդիկ, անկախ տարիքից, կարող մարդին 80 տարեկան, բայց ինքը նորածին մանոքիներ ծնված խոսքով։ Հենց Պողոս Առաքյալը իր Կորինթացին ուղված առաջին նամակում գրում է, որ շատ ուսուցիչներ կարող են լինել, բայց ասում է ոչ բազում հայերեր, որովհետև ասում է ավետարանի քարոշչությամբ ես ծնեցի ձեզ։ Այդ պատկերը ցույց է տալիս, որ քրիստոնեական քարոշչության արդյունքում ծնվում են մարդիկ, թե Սուրբ Ավազանից, թե ընդհանրապես հավատքի ծնունդը տեղի ունենում, և այդ ծնունդների շատացման արդյունքում ավելանում է այդ ընտանիքը, նրա գլուխը Քրիստոսն է, որը շարունակաբար նստած է վերնատան սեղանի շուրջ և շարունակաբար բաշխում է մարմին և արյունը, կրկնում է մշտապես ինքը ասեց ժամանակի մեջ, բայց հավերժության մեջ հնչում են իր խոսքերը, արեք, կերեք, այս է իմ մարմինը։ Եվ այդ ընտանիքը մեծանում է, ավելանում է խոսքը մարդկանց մեջ, այդպես ներթափանցում է մարդու կյանքի խորքերը, արմատորեն փոխում է մարդու ընթացքը, ասում է մինչև հեռավոր կղզիներ, մինչև Աֆրիկա, Ավստրալիա, ամբողջ աշխարհով այդ խոսքը այդպես շրջում է և ծնվում են մարդիկ հոգուց, ջրից, և մենք ամենքս այդ մեծ ընտանիքի անդամներն ենք։ Երբ մարդը հեռանում է այդ մեծ սեղանից, չի ճաշակում Քրիստոսի մարմին և արյունը, չի կարդում Աստծո խոսքը, ինքը շատ հեշտությամբ ետվում է, ինչպես է Քրիստոս ասում, որ այն որդադողինքի այն ճյուղը, որ պտուղ չի բերում, ետվում է, պետք է որդադողինքը առողջ աճ ունենա։ Այո, ցավոք շատերը ետվում են, բայց այդուհանդերձ մենք ամենքս մնում ենք մեր մեղքերով, մեր թերություններով, մեր այդ ամբողջ կյանքի դրամատիկ պահերով մնում ենք ընտանիքի անդամներ և կյանքի մեծագույն ուրախությունը։ Ամենադժվարին, ամենավատար պահին քո կյանքի կարող ես հիշել այդ հանգամանքը, որ դու Քրիստոսի ընտանիքի անդամ ես, դու եղել է ժամանակ, որ դու նստել ես առաքյալների հետ մեկ սեղանի շուրջ և վայելել ես Քրիստոսի ներկայությունը, և այդ ապրումը, այդ հիշողությունը կարող է քեզ նոր թևեր տալ, որպեսզի դու հաղթահարես ամեն մի տեսակ դժբախտություն, ծանրություն։ Մեզ պետք են այդ լուսավոր կետերը, որոնց վրա մենք պետք է հիմնենք մեր հոգևոր կյանքը, որտեղ մոռանում ենք, շատ անգամ մենք մոռանում ենք, ինչու ենք մենք դարձել քրիստոնյա, ինչու ենք մենք առաջին անգամ գիտակցաբար եկել պատարագի, ինչու, բայց պատճառները շատ կարևոր են, այդ պատճառները մեզ հիշեցնում են և նորոգում են մեր ուխտը Աստծո հետ, մեր հավատքը, մեր միտքը, և միշտ հիշեք, թող ձեր կյանքում այդպես պահեր լինեն, որ իսկապես լուսավոր կետեր են, անկախ ամենից ինչ-որ եղել ձեր կյանքում, այդ ամենալուսավոր, ամենապայծառ կետերը ձեր կյանքին, մտապահեք, որ իրենք օգնեն միշտ գնալու առաջ, ոչ թե քո սեփական ուժերով միայն, ոչ թե ապահովելով քո կարողություններին, այլ ամբողջ հոգով, սրտով ապահովելով Տիրոջ ամենահաղթ ողորմության վրա։ Դա մեզ այդ բաղադրատոմսը դարեր շարունակ օգտագործվել է որպես դեղ, թե վանքերում, թե մեր աշխարհի տարբեր համայնքներում, և գործում է։ Մեզ պետք է մեր միտքը պահել այդ հոգևոր մանկության հիշատակներով, ինչպես է մեր մանկությունը քաղցր չէ, բայց մենք հիշում ենք մեր մանկությունը շատ լուսավոր այդպես գույներով, այդպես պետք է հիշենք մեր հոգևոր մանկությունը, ինչպես ենք մենք ծնվել, ինչ հավատքով, ինչպես ենք մեր հարաբերությունները մանկապես այդպես կառուցել Աստծո հայրության այդ լույսի շուրջ։ Դա մեզ շատ օգնում է, շատ կարևոր է դա հիշել։
Երբ մարդը շեղում է իր ընթացքից եւ վերադառնում է եկեղեցի դեպի Աստված, ինքը նորից ծնվում է, թե չի ծնվում, թե ինչպես է դա տեղի ունենում, անշուշտ դա այլաբանական կերպով է, մենք ասում ենք, մարդը դարձի է գալիս, նա ծնվում է, ինչ որտեղ այն հոգու կարողությունները, որ կային մարդու մեջ, ինքը չէր օգտագործում, մինչև ինքը սկսեց օգտագործել այդ կարողությունները, իր հոգին սկսեց ապրել իսկապես, այն ժամանակվանից ինքը սկսում է իր հոգևոր կյանքի այդ տարիների կամ օրերի կամ ամիսների հաշվարկը։ Որտեւ ձեզ ասեմ, որ շատ մարդիկ ապրում են, բայց իրականում կյանք չկա իրենց ապրածի մեջ, եւ իրեն կարող են վկայել այդ մասին, կամ այն մարդիկ, ովքեր երկար տարիներ Աստուն չեն ճանաչել, հետո դարձել են դեպի Աստված, ասում են, որ այս պահից ես զգացի, որ իսկապես ապրում են, իսկապես կյանք կա իմ տարիների մեջ։ Եվ Քրիստոս ինքը ասում է, որ ես եկա, որպեսզի կյանք ունենաք եւ առավել ևս ունենաք։ Շատ կարևոր խոսքեր են, որտեղ ինչ է, կյանք չեն ունեցել, այո, մարդիկ ունեցել են կյանք, բայց այդ կյանքը առանց Աստծո չուներ իր գունավորումը, իր իմաստը, բովանդակությունը, արտաքնապես ոնց որ անցնում են, ժամանակը դաժանորեն գլանում է մարդու կյանքը, բայց ինքը չունի իր բուն բովանդակությունը, ինչպես սև սպիտակ է լինում, հա, ինչ-որ ֆիլմերը, բաները, հետո գույնը լցվում է, այդպես մարդու կյանքը գունավորվում է Աստծո հետ շփմամբ եւ Աստծո կենտրոնի ներկայությամբ։ Ինչքանով մարդը ապրել է Աստծո հետ շփման մեջ, Աստծո մասին հիշելով, խոսելով, հուսալով, սիրելով, այդքան ժամանակ ինքը իսկապես ապրել է, հա, հավա ինքը իր, չգիտեմ, 70-80 տարիներից, այդպես հաշվի, որ ինքը 4 տարի է ապրել, եւ դա է եղել իր իսկական կյանքը։ Մնացած է եղել է կամ ինչ-որ նախապատրաստություն, կամ եղել է ինչ-որ շեղում, կամ ուղղակի ապրած տարիներ։ Հետևաբար մարդ կա, որ 30 տարեկանում, չգիտեմ, 20 տարի արդեն ապրել է, մարդ կա, որ 90 տարեկանում մի տարի ապրած չկա, մինչև մարդը չսկսի Աստծո հետ ապրել, կյանքը լիարժեք իսկական կյանք չէ, կյանքը այդպես պայմանական կարող ենք ասել կյանք, կամ ուրիշ անուն տալ, ասել, որ դա եղել է, չգիտեմ, գոյատևում էր, ծնվում են, մահանում են մարդիկ, այդպես ամուսնանում են, բաժանվում են, չգիտեմ, ամեն բան անում են, ձգտում են ինչ-որ նպատակների հասնել, բայց մինչև իրենց սրտում չլինի տեղ Աստծո համար, մինչև Աստված չի բազմում, մինչև մարդը իր կյանքը առանց Աստծո չի պատկերացնում, մենք չեն կարող այդ ապրած տարիները կոչել կյանք։ Իսկ ինչ է նշանակում Աստծո հետ ապրել։ Աստծո հետ ապրել ինչ է նշանակում, ընդհանրապես ինչ-որ մեկի հետ ապրել, դա կենդանի հաղորդակցություն է, ես չեմ կարող ասել, որ ես ապրում եմ, չգիտեմ, ում հետ, շատ հեռու ինչ-որ մարդու հետ, այ, եթե ես այդ մարդու հետ չեմ շփվում, ես ոչ մի կերպ չեմ կարող ասել, որ այդ մարդու հետ, կարող ես մարդու նկատմամբ հարգանք ունեմ, հավատամ, որ ինքը կա, հա, այդ չգիտեմ, ես ասեմ, որ ես Դոնալդ Տրամպի հետ ապրում եմ, չէ, մարդը, կարող ես գիտեմ, որ ինքը կա, ես իրան հարգում եմ, ես իրան, չգիտեմ, շատ իրան մասին շատ բան կարդում եմ, հետաքրքրվում եմ, բայց եթե ես իր հետ չշփվեմ, ինքը իմ հետ չշփվի, եւ դա չազդի իմ կյանքի վրա, ես չեմ կարող ասել, որ մենք ապրում ենք միասնաբար, հա, կամ ինչ-որ շփում ունենք։ Այդպես է մարդու Աստծո հարաբերությունը, մարդը անգամ եթե ընդունում է Աստծո գոյությունը, եթե անգամ որոշակի բաներ գիտի Աստծո մասին, ինքը դեռևս չի նշանակում, որ ինքը Աստծո հետ ինչ-որ հաղորդակցության կամ կապի մեջ է, կամ ապրում է Աստծո հետ։ Այն պահից, երբ ինքը ամեն օր խոսում է Աստծո հետ, արթնանալիս, քնելիս, տարբեր կյանքի հանգամանքները, երբ ինքը պատարագի ժամանակ ճաշակում է Քրիստոսի մարմինը եւ արյունը, ինքը կարդում է Աստծո խոսքը, փորձում է ապրել
այն պատգամների համաձայն, որոնք Քրիստոս թողել է իր համբարձումից առաջ մարդկանց, այդպես մենք կարող ենք համարել, որ մարդը ապրում է Աստծո հետ։ Միգուցե շատ բան չգիտի Աստծո մասին դեռևս, միգուցե Աստված իրան կամած կամած բացահայտում է իր անձը, բայց երբ մարդը արդեն չի պատկերացնում իր կյանքը առանց Աստծո, այստեղ արդեն մենք կարող ենք ասել, որ իսկապես մարդու կյանքը լիարժեք կյանք և ինքը ապրում է Աստծո հետ։ Քրիստոնյա մարդը պատկերացնում իր կյանքը առանց Աստծո, առանց Քրիստոսի, առանց Աստծո խոսքի, դա քրիստոնեություն չի։ Մենք մեր ազգի մեջ գիտեք շատ տխուր երևույթ կա, որ մարդիկ իրենց համարում են քրիստոնյա, մենք առաջին քրիստոնյա ազգ ենք, չգիտեմ, մի երկու այդպես գլուխգովան խոսքեր կան, բայց դա այդպես կոչված մշակութային քրիստոնեությունը, այդպեսով որ մենք մոհամեդական չենք, հետևաբար մենք քրիստոնյա ենք, բայց դա չի նշանակում, դա ոչ մի կերպ չի տեղավորվում այն քրիստոնյական կյանքի հետ, որը Քրիստոսի աշակերտներից սկսած մինչև մեր օրերը աշխարհում կար։ Քրիստոնյան այն մարդը, որ տարբերվում էր ուրիշ այլ մարդկանցից և որը իսկապես իր անձը ընծայում էր Տերեջը։ Ես չեմ կարող քրիստոնյա համարել այն մարդկանց, որոնք ոչ մի կապ չունեն եկեղեցու հետ, ոչ մի կապ չունեն անձամբ Աստծո հետ։ Աստծո խոսքը չեն կարդում, չեն լսում Աստծուն, չեն խոսում Աստծո հետ և Աստծո մեծ ընտանիքի եկեղեցու մեջ ոչ մի ավանդ և ոչ մի մասնակցություն չունեն։ Միգուցե դրանք պոտենցիալ քրիստոնյա են, որ իրենց համարելով քրիստոնյա մի օր այդպես սովորության համաձայն կգան եկեղեցու, չգիտեմ, ջուր կամ ձու կամ ինչ-որ կրակ տանելու կամ մոմ վառելու և այդ պահին միգուցե իրենք հանդիպեն այդ եկեղեցում ապրող Աստծուն, մտնելով Աստծո տուն, հա, միգուցե հանդիպեն Աստծուն և փոխվի իրենց կյանքը, բայց մինչև այդ հանդիպումը տեղի չունեցավ, իրենք դեռևս չեն ծնվել և չեն դարձել քրիստոնյա ցավոք։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունքը, Եկեղեցի արքայություն քո, Եղեցին կամք քո, որպես երկինս երկիրը, սաց մեր անապազորդ ուր մեզ այսօր և թողում ես պարտիս մեր, որպես և մենք թողում մեր ենց պարտականաց։ Եվ մի տանիս մեզի փորձություն էր, գիազ մեզի չարենք, ձիքոյ արքայություն և զորություն էր արքայություն ասամորից։ Պահպանիր մեզ Քրիստոս Աստված մեր քո սուրբ պատվական խաչի հողնում իր քո խաղաղության մեջ փրկիր ազատիր երևացող և անելու թշնամիներից, արժանավոր իր գողությամբ փառավորելու քեզ հորը սուրբ հոգու հետ այժմ և միշտ ավետյանս ավետենից։ Ամեն։